Սահարանապատում օրեր առաջ ցյուն էր տեղում, իսկ Երևանում կարծես գարուն է։ Այս ձմռան համար օդերևութաբանները կանխատեսել են նորմալից բարձր օդի ջերմաստիճան։ Կլիմայի գլոբալ փոփոխություն է տեղի ունենում եւ մեզանում, ինչ որ Հայաստանում տեղի ունենում, դա արտացոլում է։ Սա գիտնականների համար, հատկապես էկոլոգիտնականների համար զարմանալի չէ, որովհետեւ արդեն տասնամյակներ առաջ այդ նախազգուշացումը եղել է գիտնականների կողմից եւ ոչ միայն էկոլոգների, որ եթե մարդկությունը այսպես շարունակի իր վերաբերմունքը բնության նկատմամբ, այսպես շարունակենք բնական էկոհամակարգերին վնասել, ոչնչացնել եւ այլն, ապա շրջակա միջավայրը այնպես կփոխվի, որ մարդը այլևս չի կարողանա ապրել այս մոլորակի վրա։ Ըստ ՄԱԿ-ի տվյալների, վերջին 50 տարվա ընթացքում աղետների քանակը եռապատկվել է։ Կլիմայական փոփոխությունները հատկապես նկատելի են գյուղատնտեսությամբ զբաղվող չոր և տաք կլիմա ունեցող երկրների դեպքում։ Հայաստանում փոփոխությունները ևս անխուսափելի չեն։ Հնարավոր են փոփոխություններ, ընդ որում օրինակ ըստ կլիմայի փոփոխության կոնվենցիայի մեր ազգային զեկույցի պետք է, որ եւ անապատացման ռիսկերը աճեն, ջրային ռեսուրսների կրճատման ռիսկերը, բայց կան նաեւ այլ կանխատեսումներ, որ հակառակը տրոպիկական կարող է կլիման դառնալ եւ կարող է բնությունը փոխվել հակառակը դրական ուղղությամբ։ Սկզբունքորեն այնքան է ապակայունացվել ամբողջ համակարգը, որ ինչ որ բան լրջորեն կանխատեսել ինձ թվում է հնարավոր չէ։ Եղանակային փոփոխություններն առաջին հերթին կհարվածեն գյուղատնտեսությանը։ Դա իրոք շատ վտանգավոր է, որովհետև դժվար է պատկերացնել, որ այս եղանակը պետք է անընդհատ շարունակվի եւ սահուն կերպով անցնի գարուն, աստված դա այդպես լինի, բայց եթե եղավ սառնամանիք, ջուն եւ սառցակալում, ապա մենք իհարկե բերքի զգալի մաս կկորցնենք։ Անկախ նրանից, որ օդերևութաբանները այս ձմեռը եղանակային անոմալիային որակում, այնուամենայնիվ քաղաքացիները գոհ են։ Շատ լավ է եղանակը, մեզ շատ դուր է եկել։ Ես չեմ կարծում, որ վտանգ լինի եղանակից։ Մեռն ձմեռը էլ ինչ է եղել։ Դե այս տարի էլպես թողտակ լինի, ինչ ասեմ, ասեն ծնցաղիկը դուրս է եկել։ Շատ ուրախ ենք, որ սենց լավ եղանակա։ Արևոտ, բայց եղանակը այսպես երկար չի մնա։ Արտակարգ իրավիճակների նախարարության օդերևութաբանության կենտրոնը առաջիկա 5 օրերի համար շրջանների զգալի մասում արդեն կանխատեսում է տեղումներ։